Վանաձորի կենտրոնական հրապարակում իրենց բողոքի ձայնն էին բարձրացրել անհատ տաքսու վարորդները։ Նրանք համաձայն չեն կառավարության որոշմանը, ըստ որի անհատական գործունեություն ծավալող տաքսիստները պիտի տեղադրեն հաշվիչներ։ Այս մարտիկ օրենքում տեղ գտած փոփոխությունների հետ չեն հաշտվում և եկել էին մարզպետարանի առաջ, որպես պետական կառույց իրենց դժգոհությունն արտահայտելու։ 1000 դրամ չենք աշխատում, 8000 դրամ փոխտանք։ Ակտանք է 8000-ը, հարցը դրա 8000-ը չի, բայց շատ չի կեք դնեմ։ Հայրային շատ չի կար ռեալիզացնեմ։ Թողնա մի հատ կային են տենան օրը 2-3 երդյանի յաչանեն։ Այդ 1500 դրամով ի՞նչ անես։ Պապիրոս ծխես թե կայնած մի հատ հաց առնես։ Ակա մի մեքենայի վրա կարելա 8 ձեւի հարկ տուլ դնել։ Մի մեքենայի վրա։ Որ հաշվում չի բռնում իրար հետ, չի խոսում բաբշե։ Մենք պետք է աշխատենք այդ փողերը տանք լրիվ, մեզ ոչ մի բան չի մնալու։ Եթե պետք է 2 հատ հաց էլ մի առնենք, դա չենք կարող առնենք։ Պարտադրվող հաշվիչներ վանաձորցի տաքսիստները չեն տեղադրի, առավել ևս, երբ իրենց գրպանից պետք է գնեն, իսկ ինչ վերաբերում է օրենքի մյուս կետերին, ավտոմեքենայի տեսքին եւ որպես տաքսի այլ տարբերանշանները փակցնելուն, այս ամենին ևս դեմ են, նշելով, որ լավորիչ չէ, որ անձնական օգտագործման մեքենան որպես տաքսի են ծառայեցնում, օրվա մի մասն այն ծառայում է նաեւ ընտանեկան խնդիրները լուծելուն, եւ նպատակահարմար չէ դիմավորական տեղեկատվություն փակցնել տաքսի ծառայություն մատուցելու մասին։ Ինչի հետ գնում եմ Արսանիկ, ես ո՞նց գնամ Արսանիկ։ Զնակը դնեմ գլխին, գնամ պետականային հարկը մուծում եմ։ Տեղած մոդեր նանում եմ։ Ես ասում եմ, դու կոնկրետ մուծում եմ։ Էլ ո՞նց անեմ։ Կասեցնեն էս օրենքը, որ չկան մեր ջանին չոքեն։ Բողոքի ակցիայի մասնակիցներից մի խումբ հանդիպեց մարզպետ Արթուր Նալբանդյանի հետ։ Վերջինս խոստացավ անհատ տաքսի ծառայություններ մատուցող այս մարդկանց մտահոգությունը նոր օրենքի հետ կապված հասցնել կառավարություն։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, այսօր։